Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են։ Այժմ համառոտ։ ՀՀ-ում ՌԴԴ սպանը ընդունեց հիմնախագահին։ Համաշխարհային ահաբեկչության բոլոր միջոցները ներդրած են այսօր Արցախում։ Պատերազմից հետո մեզ ավելի շատ ուժ պետք կգա հոգեբան։ Մենք ինքներս պիտի որոշենք մեր ճակատագիրը, Տեր Եսայի քահանա Արթենյան։ Միջազգային կառույցներից չկա ոչ մի փաստացի օգնություն, միայն դատարկ խոսքեր են, ՀՀ վաստակավոր արտիստ Ջուլիետա Ստեփանյան։ Զոհվել է հայ ասպետ նախագծի ղեկավար Կարին Տոնոյանի որդին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Այսօր Սահմանադրական իրավունք միության նախագահ Հայկ Բաբուխանյանի խնդրանքով իրեն ընդունել է ՌԴ Հայաստանում դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Սիմ նախագահը դեսպանին փոխանցել է կուսակցության դիմումը և ներկայացրել է Սիմ տեսակետը Արցախյան հարցի վերաբերյալ, նշելով, որ բարձր է գնահատում Ռուսաստանի գործողությունները տարածաշրջանում խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Մինչ այդ Սիմ նախագահը հեռախոսազրույցներ է ունեցել Ղրիմի հանրապետության պաշտոնյաների հետ, ներկայացնելով Արցախի իրավիճակը։ Արցախը ադրբեջանական սահմանին առկա ռազմական գործողությունների, Ստեփանակերտում տիրող իրավիճակի և պատերազմի հնարավոր ավարտի մասին իրավունքը զրուցել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ, միասնական հայրենիք խմբակցության անդամ Սերյան Հայրապետյանի հետ, ով նախ նկատել է. Այսօր իրականում Արցախը ադրբեջանական շփման գոտում առկա պատերազմը հրահրվել է ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև Թուրքիայի անմիջական ներգործությամբ։ Այսօր հայ զինվորը պայքարում է համաշխարհային տերորիզմի դեմ։ Համաշխարհային ահաբեկչության բոլոր միջոցները ներդրված են այսօր Արցախում։ Այնինչ այսօր կատարվում է Արցախի և ողջ հայության դեմ, աննախադեպ է բոլոր առումներով։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա իրավունք թերթում։ Պատերազմական իրավիճակներում հասարակության հոգեբանական վիճակի մասին զրուցեցինք հոգեբան Աննա Գալստյանի հետ, որը նշեց. «Մեր ազգային առանձնահատկություններից է մոբիլացնել ուժերը կրիտիկական պահերին։ Այն բացատրություն ունի, մեր ժողովուրդը դարերով ենթարկվել է տարբեր հարձակումների։ Մենք ենթագիտակցաբար պատրաստ ենք պայքարելու մեր գոյությունը պահպանելու համար։ Եթե մեր զինվորները կռվում են իրենց ողջ ուժն ու կարողությունը, բոլոր ռեսուրսները մոբիլիզացնելով մեր ժողովուրդը փորձում է ամեն հնարավոր բան անել, որպեսզի պատերազմական իրավիճակին մասնակից լինի գոնե ինչ-որ բանով։ Սա համընդհանուր պայքար է մեր ինքնության պահպանման համար։ Չգիտեմ, կա աշխարհում մի ժողովուրդ, որ խաղաղ ժամանակ գնա ուրիշ երկրներ շենացնելու, իսկ որ հասական պահին գա իր երկիրը պաշտպանելու»։ Իրավունքի հետ զրույցում Տեր Եսայի քահանա Արթենյանը նշել է. Թուրքիան ուզում է տարածաշրջանում իր ներկայությունը հսկա և զգալի դարձնի, և ցավոք սրտի այդ ճանապարհով։ Ես չեմ ակնկալում, որ աշխարհը մեզ համար ինչ-որ բան պիտի անի։ Մեր պատմության դարավոր փորձը մեր ուժը և միասնության մեջ է, և ինքներս պիտի որոշենք մեր ճակատագիրը։ Սա նաև մեր ապրելու իրավունքն է։ Եթե մենք կարողանում ենք համախմբվել մեկ նպատակի շուրջ, թողնելով ամեն տեսակի տարաձայնություն, վկայում է այն մասին, որ հայը իրավունք ունի ապրելու, պայքարելու և արարելու։ Պատերազմական իրադրությունը ցնցել է համայն հայությանը, սակայն ուժն ու հավատը մեր մեջ է, մեր ներսում, նշում է դերասանուհի ՀՀ վաստակավոր արտիստ Ջուլիետա Ստեփանյանը, նաև հավելում, որ միջազգային կառույցները միշտ էլ անտարբեր ու անհաղորդ են եղել։ Երբ չեն լռել միջազգային կառույցները, կարող եք ինձ ասել, թե ցեղասպանության ժամանակ եւ թե այսօր միջազգային հանրությունը անտարբեր է։ Մեր մի բուրազգը դիմադրում է այդ վիժվածքներին, բայց սա արդեն դիմանալու բան չէ։ Միջազգային կառույցներից չկա ոչ մի փաստացի օգնություն, միայն դատարկ խոսքեր են, նշել է դերասանուհին։ Պատերազմը տանում է իր լավագույն զավակներին։ Այսօր տեղեկացանք, որ մարտի դաշտում զոհվել է նաև հայ ասպետ նախագծի ղեկավար Կարին Տոնոյանի որդին՝ Մենոա Հովանիսյանը։ Վերջինս մասնակցել էր նաև ապրիլյան պատերազմին և այս տարիներին զբաղված էր հայ ասպետի շրջանակներում մորը օգնելով, ռազմահայրենասիրական ծրագրեր իրականացնելով։ Ցավոք դրանք կիսատ մնացին, նրա վերջին առաքելությունը եղավ հայրենիքի համար կյանքը զոհելը։ Մենոան ամուսնացած էր, ուներ անչափահաս երեխա։ Մեզ ասացին, որ նրա անունը զոհվածների ցուցակում դեռևս չկա, բայց մահվան բոթը 2 օր է արդեն հասել է հարազատներին։